Գնացեք Renault Arcana եւ 10 միլիոն դրամ։ Vivaroid դեպոզիտիվ ակցիան վերադառնում է։ Խաղացեք հաճույքի համար։ Ողջույն, Արարատ մամուլի ակումբի հյուրն է ազատամարտիկ հասարակական քաղաքական գործիչ Վարդան Մալխասյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ես էլ նմանապես։ Պարոն Մալխասյան, ինչպես գիտեք, ներքաղաքական իրավիճակը գլխավոր շտաբի հայտարարությունից հետո լարված էր։ Արդյոք գլխավոր շտաբը լիազորություններ ունի խառնվելու երկրի քաղաքական իրավիճակին։ Միանգամից ասեմ, որ իհարկե չունի։ Եվ ունի Գասպարյանի ոչ բավարար քաղաքական իմացությունները եւ ոչ բավարար քաղաքական հեռատեսությունները բերեց իրեն այն վիճակին, որ ինքը ինչ որ որոշում կայացրեց, այդ որոշումը գործեց ուղիղ իր դեմ, ոչ թե Փաշինյանի դեմ։ Այդ ռևանշիստները ինչ որ կենտրոններ ունեն, որոնք իբր թե դրանց ուղեղներն են, տարբեր ուրեմն հնարքներ ու դավեր են նյութում, որ շատ արագ Փաշինյանից ազատվեն, իշխանությունը, օրինական ընտրված իշխանությունը զավթեն, վերցնեն իրենց ձեռքը, առանց ընտրությունների, ընտրություն չեն ուզում։ Հիմա դրանք ինչ էին մտածել այդ կենտրոնները։ Ես ձեր հարցից մի քիչ շեղվեցի, բայց հիմա նորից կվերադառնանք։ Հիմա այդ կենտրոնները մտածել էին հերթական իրենց դավերի հաջորդ բանը, թեման, որ իբր թե 3 կենտրոններից միանգամից հարված են հասցնում եւ Փաշինյանը ծնկի ակալի։ Որոնք են այդ կենտրոնները։ Ուրեմն նախագահը, հանրապետության, հոգևոր խորհուրդը եւ գլխավոր շտաբը։ Հիմա նախագահի եւ հոգևոր խորհրդի հարցը լուծված էր, նրանք արդեն խամաճիկ են ռևանշիստների ձեռքին, նրանց այդ խնդիր չունեին։ Խնդիրը էս գլխավոր շտաբն էր։ Այս գլխավոր շտաբին էլ, չգիտեմ, ես ենթադրում եմ իհարկե, բայց դժվար թե սխալվեմ, բավականին աշխատել են հետը եւ չի բացառում, որ նաեւ վարկաբեկիչ ծանր փաստեր են դրել Ունիկ Գասպարյանի առաջ։ Նույնիսկ այնպիսի փաստեր, որ ինքը մասնակից է եղել մարտի 1-ին, մասնակցել է ջարդարարներին, նրանք փաստեր ունեն, տեսա երիզներ ունեն, ցայնագրություններ ունեն, կհանեն ջրի երես եւ ժողովուրդը դրան կհոշոտի։ Այսինքն տարբեր եւ Ղարաբաղ այս վերջի պատերազմի հետ կապված որոշակի փաստեր ունեին եւ սրանք դրին դες փակուղու մեջ եւ սա էլ հայտարարությամբ հանդես եկավ եւ ելի եմ ասում, իր ոչ բավարար քաղաքական հեռատեսությամբ իրանք գցեց ծուղակի մեջ։ Դրանք մտածում են, թե այս 3 կենտրոնները միանգամից ուրեմն որոշում են կայացնում, փախք են անում, Փաշինյանը ծնկի է գալիս, փախնում են, իրենք իշխանություն զավթում, բայց այն Սերժի Պարապաշարով ասած թարս դուրս եկավ, վարունգը թարս դուրս եկավ։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, այս զինված հեղաշրջումները ընդհանրապես տարբեր երկրներում լինում են, հատկապես Թուրքիայում։ Այսինքն բանակը բռնի ուժով զավթում է իշխանությունը, օրինական ընտրված իշխանությունը եւ բոլորին համարում է օրենքից դուրս, չնայած ինքը դա լավ հասկանում է, որ ինքը թույլ է տալիս առանձնապես ծանր հանցագործություն եւ դա ունենում է նաեւ քրեայի իրավական լուրջ հետևանքներ։ Բայց այս պարագայում ուրեմն չէ, իրենք չգնացին այդ քայլին, ինչի համար, որտեղ գիտեին, որ բանակը եթե հանեն, մտնեն զավթեն իշխանությունը, ուրեմն ամբողջ աշխարհի տերերը դա չէին ընդունել, Հայաստանը չէին համարի որպես պետություն, եւ բացի այդ չէր բացառում, որ նաեւ բանակը շուռ գար հենց իր հրամանատարների դեմ աշխատեր, որտեղ այսօր ինչ չափով որ ժողովուրդը Փաշինյանի հետ է, նույն չափով նաեւ բանակը նա Փաշինյանի հետ։ Բանակը անվերապահ չէ ենթարկվի իրար եւ ժողովուրդ կլծվեր փողոց ընթարումներ կլինեն, մեծ բան չգնացին այդ քայլին։ Չգնացին այդ քայլին, բայց թույլ տվեցին ավելի վտանգավոր քայլ, քան թե այդ քայլն էր։ Ինչ քայլ թույլ տվին։ Սրանք ռևանշիստների առանձնապես ծանր հանցանքների մեջ թաղված այն Բաղրամյանում հավաքված ռևանշիստներին տվեցին խաղաքարտ։ Տվեցին խաղաքարտ, որ բանակը ծեր հետ է, բանակը ծեր հետ է, նրանք էլ ուրիշ օրակարգ չունեին, նրանք ընդամենը մի օրակարգ ունեն, ասում են շատ արագ մեզ տվեք իշխանությունը, մենք ավելի լավ ղեկավարենք, առանց ընտրությունների, ընտրություն չեն ուզում, ասում են շատ արագ, հենց հիմա իշխանությունը տվեք մեզ, օրակարգ չունեն, բայց տվեցին իրանց օրակարգ, ինչ օրակարգ, այդ հավաքվածները ասում են, հիմա ինչ են ասում այդ հայտարարությունից հետո, ասում են, բանակը միացավ մեզ, իբր բանակը միացել է իրանց, պատրանք է, պատրանքներով են ապրում, էլի։ Հիմա ասում են, գիտեն, որ ժողովուրդը իրանց նաև
վստահություն չունեն, իրենց աջակիցներ չունեն, ժողովրդական լայն աջակցություն չունեն, ասում են ժողովրդին կոչ են անում, թե միացեք բանակին, այսինքն եթե միանան բանակին, կշանադի միացան ցուցարարներին, հիմարություն, բացարձակ հիմարություն։ Այս էլ խոսում է իրանց պրիմիտիվության մասին, էլի պատահական չի, իմ այդ վրանների վրա, որ նայեք կարմիր մեծ տառերով գրած է, ազգ բանակ, բանակը մեզ հետ է, բանակը, բայց դրանք բոլորը պատրանքներ են եւ սրանք կունենան իրավաքաղաքական իհարկե լուրջ հետևանքներ։ Ունի Գասպարյանը այդ պաշտոնը կթողնի, չի կարա երկար այնտեղ դիմադրի, որտեղ դիմադրելու ոչ մի շանս չունի։ Այդ թեկուզ սահմանադրական դատարաններ ինչ որոշումներ կայացնի, եսի ինչ անեն, ինչ օին բազություններ անեն, Սերժի ստեղծած օրենքներով են հիմա առաջ գնում եւ ոնց շարժվում են թակարդների մեջ են հայտնվում, բայց դուրս կգան այդ թակարդներից ինքն էլ հրաժարական կգրի գնա, մյուսներն էլ հրաժարական կգրեն գնան, Նիկոլն էլ հրաժարական ժամանակին կգրի կգնա եւ ինչ ձևի իրավիճակ էլ որ լինի, մեր երկրում իշխանությունը պետք է ընտրվի, ձևավորվի ընտրությունների ճանապարհով, արդար, ազատ ընտրությունների ճանապարհով։ Պարոն Մալխասյան, խոսեցիք դրսում հավաքված 17 ուժերի մասին, այսինքն իրենց հայտարարություններով ինչ է ստացվում, որ զոհերը եւ պարտությունը Նիկոլ Փաշինյանինն են, իսկ բանակինը չեն։ Առաջին հերթին ուրեմն այդ պատերազմի ժամանակ բանակի բոլոր գործողությունները ավելի շատ ղեկավարում է գլխավոր շտաբը, քան թե պաշտպանության նախարարը։ Եվ առաջի պատասխանատուն իրենք են ուրեմն օպերատիվ, հետախուզական եւ մյուս կարգի բոլոր տեղեկությունները փոխանցում գերագույն գլխավոր հրամանատարին։ Տեսեք, այս բանի հետ կապված բանի ուրեմն Իսկանդերի հետ կապված մեծ պատմությունները որ եղավ, չէ՞։ Շատ հնարավոր է որ իրոք իրանք թյուրիմացության մեջ էին գցել գլխավոր հրամանատարին։ Այսինքն գլխավոր հրամանատարը այդքան առաջի պլանում չի, ինչքան որ իրենք։ Իհարկե իրենք են գլխավոր պատասխանատուն, բայց իրենք արդեն ուրեմն 13 տարի առաջ 8 թվի մարտի 1-ին, երբ որ մի անգամ էլ բանակը հանեցին, իրանք ունեին արդեն այդպես նախադեպ փորձ, հանեցին ժողովրդի դեմ, մենք այն ժամանակ ասեցինք, դրանից հետո էլ բազմաթիվ անգամ ասել ենք, որ ամբողջ աշխարհում ապացուցված եւ անհերքելի ճշմարտություն է այն, որ եթե բանակը հանում է ժողովրդի դեմ, հետագայում նույն բանակը ի զորու չէ նույն ժողովրդին պաշտպանել արտաքին թշնամիներից։ Իրանք դա արեցին, ծանր հանցագործություն թույլ տվեցին։ Հիմա Քոչարյանին նաև մեղադրում են այդ մեղադրանքը ունի հոդվածներով։ Եվ այն ժամանակ տեսեք, նրանք ովքեր որ դուրս եկան ժողովրդի դեմ, թափեցին ժողովրդի արյունը եւ այդ արյան ու դիագների վրայով պահեցին իրենց իշխանությունը, դրանց խրախուսեցին այդ ժամանակվա իշխանությունները, կոչումներ տվեցին, պաշտոններ տվեցին, իրանք լավ գիտեին, որ յուրաքանչյուր պարգևադրվող ստրուկ է, հին արաբական խոսք է դա, յուրաքանչյուր պարգևադրվող ստրուկ է, եւ դրանց բոլորին ստրգացրին եւ թույլ տվեցին, որ նրանք նաեւ փող աշխատեն բանակի հաշվին։ Հələ դու նայի այնտեղ գեներալներ կան, որ 100 մետր ասես վազի չի կարող վազի, չի էլ կարա քայլի, այնքան է կերել ճարպակալել չի կարող շարժվի, եւ նա չի կարա, նա արդեն զորքի եւ այդ գեներալի մեջ խզում է առաջ եկել, անհամաձայնություն է առաջ եկել ժողովրդի եւ այդ բանակի միջեւ։ Հենց բարոյա հոգեբանական առումով 13 տարի առաջվանից մեր պարտությունը սկսվեց։ Եկավ, գումարվեց այդ բոլոր սխալները, գումարվեց ու ունեցանք այս խայտարակ արդյունքը։ Իհարկե մեղավոր են, շատ մեղավոր են։ Առաջին մեղավորը գլխավոր շտաբն է եւ պետք է նրանք բոլորը պատասխան տան։ Հիմա եթե պատասխան չտան, հետագայում են պատասխան տալու։ Տեղի ունեցավ հանրահավաք, սպասում էր նման մարդաշատ հանրահավաք պատերազմից հետո։ Իհարկե, սպասվում է միայն ասեմ ինչ առումով։ Ժողովուրդը, որ 20 տարի շարունակ տեսել է նախկին Ռոբերտասերժական, Քոչարյանասերժական այդ բանդիտական ռեժիմին, ուրեմն տեսել են նրանց ամբողջ արազները եւ ընդրությունների հետ կապված նաեւ, ես էլ մի օրինակ էլ հիմա ուզում եմ բերեմ, ու տեսել է թե նրանք ինչ խայտարակ հանցանքներ են թույլ տվել այս երկրի պետության ու ժողովրդի հանդեպ,
ժողովուրդը սարսափում է դրանց անունը լսելուց։ Հիմա երբ որ նայում եմ, ես ասեմ շատերն են ասում, ես կրկնեմ այդ միտքը, թող լավ է, բոլորի պարզ է դա։ Այդ Բաղրամյանում հավաքվածներին, որ հիմա ժողովուրդը նայում է, շատերը կան, որ իհարկե Փաշինյանից հիասթափվել են։ Ասում այ մարդ, այս մեր բաները չարեց, երազած պետությունը չձևավորեց, մեկ էլ նայում է այն կողմ, նայում է, որ այնտեղ հավաքված են ովքեր։ Հավաքված են մարդիկ, որոնք ոտից գլուխ թաղված են հանցակների մեջ, ասում է, չէ, ավելի լավ է գնա Փաշինյանի կողմը։ Հասկանում եք։ Այդ նաև այս բանը բալանսի է բերում, սրանք Փաշինյանին ուժեղացնում են եւ այդպես պետք է լիներ։ Եվ հիմա սոցիալական սոցհարցումներն են նաև ցույց տալիս, որ եղած քաղաքական գործիչներից իհարկե իջել է վարկանիշը Փաշինյանի, բավականին Փաշինյանի վարկանիշը ահագին բարձր է։ Իհարկե տիտանական ջանքեր թափվեցին, հավանաբար հատկապես ռուսական կենտրոններից, որ Փաշինյանի վարկանիշը իջեցնեն, զրոյացնեն, բայց դա ամբողջությամբ չհաջողվեց։ Իր վարկանիշը բարձր է, բայց ես չի նշանակում, թե ասում են, որ Փաշինյանը ասխալ է աշխատում։ Ինքը շատ սխալներ է թույլ տվել, դրա համար վարկանիշի առնվազն կեսից շատ է իջել է։ Իմ պատկերացմամբ, եթե նոր ընտրություններ լինեն, իրանք մի 30%, 35%-ից ավել ցայն չեն հավաքի։ Բայց ամենաշատ ցայնը կհավաքեն եղածների մեջ։ Որոնք էին այդ սխալները։ Սխալներից ամենագլխավորը, որ ինքը չձևավորեց առաջընթացի զարգացման համար աշխատող ճիշտ եւ ուժեղ համակարգ։ Համակարգ ինքը հենվեց նախկին համակարգի մնացորդների վրա, հույս ունենալով, թե դրանք կվերափոխվեն, դարձի կգան եւ իրանց կանոններով կաշխատեն, բայց նրանք սկսեցին թիգունքից, միջից տավեր նյութել, քանդել, դատական համակարգը նայեք, ինչ խայտարակ վիճակում է։ Երեք ազգային ժողովում հարց ու պատասխան էր տալիս Բարձրագույն դատական խորհրդի նախագահան, որը ոտից գլուխ թաղված է կաշառքի ու հանցանքների մեջ։ Ընդհանրապես դատական համակարգը մեռանք բացադրելով, որ կոռուպցիա բառը նշանակում է լատիներեն փչացած։ Հիմա Հայաստանում այն հին դատական համակարգից մի մարդու եթե մատնացույց անեք, որ կաշառակեր չի, այս ժողովուրդը կծիծաղա վրա։ Այսինքն բոլոր կաշառակերն, այսինքն բոլորը փչացած են։ Եթե փչացած են, փչացածը ոնց պիտի արդարության հարց լուծի, ոնց պիտի արդարադատության հարց լուծի։ Այդ փչացածներին մինչև հիմա ինչի չես մաքրել, պարոն Փաշինյան։ Այս ԲԴԽ-ի նախագահին ով բերես նշանագեց Պաշտոնի։ Այդ փչացածներին որտեղից ես դու պեղում ու հայտնաբերում։ Այ եթե դրանց վրա չհևվեր եւ շատերը ասում են կադր չկար, ինչի չկար, լիքը լավ կադրեր կային, բայց այդ լավ կադրերին իրենք չուզեցին տեսնել։ Իրենք չեն միջագությունները տաղանդներին չեն ուզում բան անեն, նույնիսկ ուշադրություն դարձնեն, սարսափում են խելացի մարդկանցից։ Եվ բերեցին այս փչացածների վրա կառուցեցին ամեն ինչը ու դրա համար ձախողվել են եւ նաեւ ձախողումների հիմնական պատճառներից մեկը նաեւ շատ պատճառներ կա, չեմ ուզում ոգնել դեմ, բայց հիմնական պատճառներից մեկը նա էր, որ չփոխեց սահմանադրությունը։ Մենք հենց առաջի օրվանից ասում ենք, որ այս օրենքները, այս սահմանադրությունը այն Դավիթ Հարությունյան, այն ինչա Հրայր Թովմասյան, այդ սատանաների ձեռքով ձևավորվեց օրենքները։ Ոնց պատդվես, ընկնում ես թակարդի մեջ ու փոսի մեջ։ Փոխեք այդ սատանայական սահմանադրությունը չփոխեցին։ Բայց կարծես վերջի հանրավաճառը Հեմին օր խելքի են էդե մեռանք ասելով ամենաճիշտը կիսան նախագահական համակարգն է։ Հիմի նորեն խելքի էդե 2-3 տարի առաջվա մեր ասածները նորեն խելքի էդե որ ճիշտ տա էր եւ այլ։ Այս բազմաթիվ ուրիշ սխալները շատ թույլ տվեցին։ Ուրիշ սխալներ, կադրային հարցերը տեսել է։ Փաշինյանը ում պաշտոնի նշանակել է, վերջում ինքը դուսա էդե իրատեմ, որտեվ հին համակարգից է վերցրել այդ պաշտոնները։ Վանեցյանին, որ նշանակեց ներքին գործերի նախարար, ապշել էինք, շվարել էինք։ Ասում ենք, ես գիժ են, ինչ են։ Սրան այս բանին Օսիպյանը 20 տարի շարունակ այդ ցույցերի ժամանակ մեզ փողոցներում անարգում էր։ Բերի նշանակի ներքին գործ, որտեղ է Օսիպյանը հիմա ցուցարարների կենտրոնում, որտեղ է Վանեցյանը հիմա ցուցարարների կենտրոնում։ Այդ բոլոր այդ պաշտոնները սխալ նշանակումները բերեցին այս օրվան։ Խոսեցինք սխալների մասին, ինչ քայլեր պետք է անի իշխանությունը ստեղծված իրավիճակից դուրս գալու համար։ Ստեղծված իրավիճակից դուրս գալու համար իշխանությունը պետք է հիմա
շատ արագ բարեփոխումներ կատարի, իհարկե կոսմետիկ չի կարա ինքը ամբողջությամբ, դատական համակարգում բարեփոխումներ ես շատ հույս ունեմ Գադիկ Ջահանգիրյանի հետ, որտեղ ինքը պրոֆեսիոնալ է եւ այնտեղ ինքը ճիշտ գիտի համակարգը պատկերացնում է, ես շատ մեծ հույսեր եմ կապում հետը։ Ուրեմն այդ դատական համակարգը փոխել, այդ մեղավորներին պարտադիր կարգով ուրեմն պատասխանատվության կանչել, որովհետև դու ցանկացած իշխանություն, երբ որ հանցանքները չի բացահայտում, մեղավորներին խստագույնս չի պատժում, ինքը պարտադիր փչացած է դառնում, ժողովուրդը չի վստահում իրենց։ Տեսեք, հայ ժողովուրդը հիմնականում ինչ է պահանջում։ Հիմա ժողովուրդը չի բողոքում, որ սոված ենք, աղքատ ենք, հաց չունենք, արդարություն է պահանջում։ Ասում է դատեք մեղավորներին։ Դատեք, ոչ թե ասում եմ բանի Գառնիկ Իսագունյանի նման ասում եմ սյուների ծառերից բռնեք կախեք, չեմ ասում կախեք, բայց իրենց արածի համար մարդիկ տես ինչ հայտարարություններ են անում, հրապարակում բեմադրություն են անում, թե ինչպես կարելի է սպանել վարչապետին։ Զարմանալի բան, ոչ մեկը պատասխան չի տալի, բայց նույն բանի համար են շանտը, որ արեց Հարությունյան, ինչի շանտին բռնեցին, նույն բանը շանտն էր արել։ Ինչի շանտին չեն բռնում են, սրանք չեն բռնում, են բանը սասնածառերի են տղեն տոնածառը վերցրեց գնաց, բռնի տոնածառի համար դադին, բայց սրանք չի չեն բռնում, որտեղ գիտեն, որ համակարգը իրենցը չի, եթե բռնեն խայտարակ կլնեն, տանում են դատարան, դատավորը այդ փչացած դատավորը բաց է թողնում։ Վազգեն Մանուկյանն էլ մի շարք բռնության կոչերով է հանդես գալիս անընդհատ իր խոսքերին։ Այո, բոլորն էլ բռնության կոչեր են հանդես գալիս, կոչերով եւ որևէ մեկը պատասխանատվության չի։ Ես էլի անհամեստ այս օրինակը միշտ դերում եմ կմտածեմ թե իմ բարեմասություններն եմ թմկարում։ Ինձ էլ դատեցին այդ նույն հոդվածով 301-ով, որ հիմա Քոչարյանի վրա են դրել, Վազգեն Մանուկյանի վրա են, բայց ես ուրիշի ուղղակի խոսք էի ասել, ասենք պոետներից, բանաստեղծներից մեջ բերում էի արել, ասենք բանից Միքայել Նալբանդյանից էլի մեկ էլ իստան ուղիղ 2 տարի Երևան կենտրոն հիմնարկում պահեցին։ Բայց սրանց սկի 2 օր էլ չեն պահում։ Ինչից է, ես չեմ ասում թե համատարած բռնեն, բայց ամեն մարդ իր արածի համար օրենքի գերակայություն, քանի դեռ չկա օրենքի դիկտատուրա, այս երկիր պետություն չի դառնա։ Պարոն Մախարյան, խոսեցիք զինվորականների սխալների մասին, Սերյան Օհանյանի կինը ամենաթանկ զգեստներն է գնում, կառուցում է մի քանի միլիոն դրամանոց տուն, որդին ըստ լուրերի զինվորական լուրջ օպերացիա վիժեցրել, որը հետևանքներ է ունեցել։ Հիմա այսքանից հետո ինչու է Սերյան Օհանյանը բղավում։ Իրենք գիտեք են մի հատ խոսք ասում է, գողը ամենաբարձրն է բղավում, թե բռնեք գողին։ Իրենք բղավում են, որովհետև իրենք թաղված են ծանր հանցանքների մեջ։ Հələ այն ժամանակ ես չեմ ուզում փրփրեմ ես իմ մարդկանց կենսագրությունները, բաները։ Այն մարդ այն 90 թվին, որ կալցիո օպերացիա բան եղավ, չէ։ Սերյան Օհանյանը ռուսական բանակում էր։ Մեր դեմ էր կռվում։ Հետո եկավ մեր կողմ, եկավ լավ արեց, դարձի եկավ լավ արեց։ Կռվել է, հերոսություններ արել, բայց գիտես ինչ։ Մի հատ խոսք ասում եմ, մեծագործությունից մինչև ծիծաղելին կես քայլ է։ Հերոսությունից մինչև դավաճանություն կես քայլ է։ Ես եմ Մանվել Գրիգորյանը կռվել է, չեմ կարող ասեմ չեմ կռվել։ Բայց եթե հերոս ես, բոլոր իրավիճակներում ու բոլոր պայմաններում պետք է քո կոչմանը տեր լինես։ Հերոսին ոչ ոք իրավունք չի տվել գայթակղվելու, ուրեմն բանակի ունեցվածքը թալանելու, կնոջը ուրեմն կիլոգրամներով ադամանտ առնելու, որտեղից, հարց է ցանկում, որտեղից այդ հարստությունները, երբ որ եթե սա իհարկե օրենքի գերակայության երկիր լիներ, արդարադատություն ունենայինք, հիմա հաշիվ կպահանջեին, դրանց եկամուտների մասին հաշվետվություն կպահանջեին, որտեվ ձեր աշխատավարձերը դրանց աշխատավարձը շատ բարձր է, բայց դրանց բարձր աշխատավարձը չի հերիքում, նորից սկսում են պլոգել, գողանալ, աչից ձախից, դղյակներ կառուցել, ուրեմն սիրուհիներ պահել, ավտոմեքենաներ պահել, եւ դրա պատասխանը որևէ մեկը չի տալիս։ Այն աշտարակում մի հատ են աշտարակի ձոր այդ համալիրում մի հատ բան կար, ուրեմն հատուկ VIP կազինոյի սրակ կա, մի օր հարցրի ասում եմ, ես ինչ տեղ է, ովքեր են գալիս այստեղ կազինո, որ ասես
Անունը կոչվում է ու փագա VIP, ասում է բարձրաստիճան զինվորականները այստեղ կազինո են խաղում։ Դո տղա ջան, դու զինվորը պետք է լինի նվիրյալ։ Ինչ կազինո, ինչ բան, դուք եւ այդ բոլորն էին անում։ Հայաստան համահայկական հիմնադրամի փողերը տարան խաղադրույք դրին կազինոներում։ Սրանք ամենավերջի սրիկայություններն արել են, երեխա են, մանկահասակ երեխա են ծախել։ Հատուկ պետական մագարտակով գործել է հանցագործ խումբ, որ հայ մանուկներին ծախել են նոտարազգիներին։ Դրա մասին խոսվեց։ Հա, ետ եմ ասում, այսինքն սրանց արածներից որը, հիմա Սեյրան Օհանյանը իհարկե, պետք է ամբողջ հանել ջրի երես։ Ինչքան ուզում, ես ասում եմ, ինքը շատ ծառայություններ ունի, կռվել է, հերոսություններ արել, բայց դա երբեք իրան իրավունք չի տալի, որ հերոսություն անելուց հետո նվաստանա, անգնի սկսի ճղճին բաներ, կնգան ադամանդներ առնի, ես իմ դղյակներ առնի, ոչ ոք չի թույլ տվել։ Պարոն Մալխասյան, եթե Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը մասնակցեն ընտրություններին, ինչ եք կարծում, քաղաքացիները իրենց ձայն կտան այսօր։ Ես գիտեք ինչ, ես միշտ ասել եմ, որ մեզ անհրաժեշտ է մեր ժողովրդի գիտագից աջակցությունը, որովհետև եթե մենք չունենանք գիտագից աջակցությունը, անգիտագիցները ինչ անկախատեսելի որոշումներ ասես կարող է կայացնել։ Շատ քանի որ այս ժողովրդին երկար ժամանակ պահել են զրկանքների, տառապանքների, հազարումի փորձանքների մեջ, շատերը կան, որ ուղղակի այն բանի փողոցում, որ բոմժին ինչ են ասում հայերեն, հա, այդ վիճակում են եւ փողի շատ խիստ կարիք ունեն։ Հնարավոր է նրանց փողով առնեն, որոշակի ձայներ կտանեն։ Ես չեմ ասում չեն տանի, փողով, միայն փողով։ Փողով մեկ էլ այդ հին համակարգի իրանց ունեն, մեծ մարդիկ ունեն, ժամանակին հայտարարում են, թե իբր հանրապետական կուսակցությունը 250,000 հոգի է։ Այդ մնացորդները, որոնք որ հիմա աշխատում են, գյուղապետեր, բաներ, դրանք կգան, ձայներ կտան, բայց իրանք չեն կարող անցողիկ ձայներ ձեռք բերել։ Հայ ժողովուրդը խելքի է եկե։ Բայց ինչի է հիմի լցվում Նիկոլի ցույցերին շատանում, որ սրանք չգան, սրանցից սարսափում է, որտեղ սրանք ասում են, ինչքան ուզենք, այնքան կխփենք ընտրություններին։ Այդ ժամանակը չարաշահում եմ, բայց մի դրվագ պատմեմ 2003 թվի ընտրություններին, երբ որ Քոչարյանը եւ Ստեփան Դեմիրճյանը գնացին երկրորդ տուր ընտրության, ծմեր էր, ցուրտ ծմեր։ Ուրեմն ես Ստեփան Դեմիրճյանի կողմից աշտարակում տեղամասերից մեկում վստահված անձ էի։ Ուրեմն ուժեղ ինչքան թմրամոլ, ինչքան հանցագործ ու բանդիտ կար լծվել էին, որ Քոչարյանի օգտին բանավարկղերի մեջ քվեաթերթիկներ լցնեն, մենք չթողեցինք, լավ պահեցինք, վերջում երբ որ հաշվարկը կատարվեց, ուրեմն ապշել էին բոլորը, Դեմիրճյանը հավաքել էր 2 անգամ ավելի շատ քվե, քան Քոչարյանը։ Ուրեմն շվարել էին այդ հանձնաժողովի նախագահ Արմեն Արամյան, սառել էր ուղղակի։ Ասի այն մարդ, ժամը արդեն 4-ն է գիշերվա, ասում եմ տվեք մեզ ամփոփիչ արձանագրության մի օրինակ, մենք թողենք գնանք, ինչ անում եք, արեք, մեկը կեղծելու եք ուրիշ տեղերում։ Ուրեմն չտվեցին պատճեն օրինակը եւ հանձնաժողովի նախագահ այդ Արմեն Արամյանը լուսամուտը ջարդեց հետևի կողմից, ես չեմ իմացել, քվյատուպը առավ փախավ։ Փախավ քվյատուպը, ընկանք հետևից չբռնենք ավտոն դրին փախցրին։ Այս պատմությունը ինչ են պատմում, որ սրանք ինչեր են արել։ Ուրեմն հաջորդ օրը առավոտյան շուտ զանգել եմ մարզային հանձնաժողովի նախագահ Հարություն Օհանյանին, ասում եմ խնդրում եմ մեր տեղամասի տվյալները ինձ ասեք, ասեց բանը Քոչարյանը 2 անգամ ավելի շատ ձայն է հավաքել Դեմիրճյանից։ Նրանց մոտ այս ձևի էր անցկացվում ընտրությունները։ Նրանց մոտ ընտրողները որևէ արժեք չունեին, հաշվողներն էին կարևոր։ Հաշվողներին կաշառում էին, հաշվողները ինչ թիվ ուզես անում էին։ Ժողովուրդը այդ բոլոր բաները տեսել է։ Նույն այդ բացի տեսնել Սերժը իր Բերանովը ասելա ինչքան ուզենք այնքան էլ կխփենք։ Հիմա այս բաները տեսած ժողովուրդը, եթե պիտի նորից սրանց ընտրի, խնդրեմ ընտրեք վայելեք, բայց չեն ընտրի, բացառվում է։ Մեր ժողովուրդը մազոխիստ չի։ Եթե ընտրի սրանց, ուրեմն մազոխիստ են։ Այդ դեպքում էլ Վազգեն Մանուկյանը հայտարարում է, որ գա ժամանակավոր իշխանության եւ ինքը կազմակերպի ընտրությունները, սակայն ժողովրդի կողմից էլ Վազգեն Մանուկյանը խոսում է Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հետ։ Հետեւաբար կարծում եք, որ իրենք նույնպես չեն ունենա այդ աջակցությունը։ Չեն ունենա աջակցությունը եւ ընդհակառակը ես այս ոչ այս իշխանության ուրեմն փաստաբանն եմ, ոչ էլ որևէ բան է, բայց այս իշխանությունը
նախորդ ընտրության ցույց տվեց, որ իրանք այդպես կեղծիկների չեն գնում։ Եվ ինչի՞ պիտի գնան կեղծիկների։ Եվ եթե դուք վախենում եք կեղծիկներից եւ ունեք այդքան 100,000-ներով, Ծառուկյանն ասում է, այ 400,000 անդամ է Բարգավաճ Հայաստանը։ Ընդրատեղամասերում ուժեղ հսկողություններ դրեք, ամեն տեղամասում 2, 3, 4 հատ վստահված անձ, լրագրողներ դրեք, ուրեմն ինչպես պիտի կեղծեն։ Ինչպես, ընդհանրակ իրանք պիտի կեղծեն։ Սրանք ուզում են իշխանությունը խլեն, կան, ստե սարքեն մի հատ խայտարակ վիճակ, խայտարակ մի հատ վիճակ։ Եվ Հայաստանը սրանց գալու դեպքում Հայաստանը կորցնելու է ուրեմն պետականությունը, ինքնիշխանությունը եւ արտաքին ինչ-որ կենտրոններ կա, որ դրան են ձգտում, որ ուրեմն կան ասեն ախպեր ջան, դուք պետություն ունենալու իրավունք չունեք, որովհետեւ այս ռևանշիստական ուժերի համար մի նպատակ ունեն, մի օրակարգ ունեն, խլել իշխանությունը եւ այդ նպատակին հասնելու համար նրանք ոչ մի միջոցի առաջ խտրականություն չեն ուզում տնել։ Այդ պայմաններում ժողովուրդը չի վստահի, ես Վազգեն Մանուկյանին ինչի՞ պիտի վստահի։ Պարոն Մալխասյան, որոնք են այսօրվա մարտահրավերները եւ ինչպես դրանք հաղթահարել։ Այսօրվա մարտահրավերներից մեկը այս ներքին հակասություններն են, որը ազգին որդի նման ուտում է ներսից։ Մենք պետք է հələ չարեսն ասել, չէ, ով հայ ժողովուրդ քո միակ փրկությունը քո հավաքական բռունցքվելն է, հավերժությունն Հայաստանի, Շիրազներ ասում։ Մենք պետք է բռունցքվենք, բայց մի չենք կարողանում բռունցքվել, որտեղ ազգը տարանջատել են մի քանի մասերի, բաղդատել են մի քանի մասերի, եւ այդ բանի վրա պետք է մենք աշխատենք, պետք է գտնենք այդ փոխըմբռնման լուծումը բանալին։ Պետք է նոր ընտրություններ լինեն, նոր ընտրություններ, նոր իշխանություններ ձևավորվի, հնարավոր է այս իշխանությունն էլ մաս կազմի այդ իշխանությանը, բայց չեմ կարծում թե սրանք ժողովուրդը որոշի, ես չեմ կարող կանխատեսումներ անեմ, բայց նոր իշխանությունը այս բոլորից հետևություններ անի ու ճիշտ քայլերով, ճիշտ գաղափարներով, ճիշտ հայեցակարգերով այս ազգին միավորի եւ դուրս հանի այս անտանելի ծանր քաոսից։ Ես դրան հավատում եմ, որ դա տեղի կունենա, որտեղ հայ ազգը նաեւ իմաստուն ազգ է։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Բովանդակային զրույցի համար Արետ Մամուլի ակումբի հյուրն էր ազատամարտիկ հասարակական քաղաքական գործիչ Վարդան Մալխասյանը, ստացիություն ձեզ։